հարգելի նախագահող, հարգելի падգամավորներ, հարգելի գործընկերներ, մարակրկիտ գործընկերներ ներկայացրածին ստեղծված իրավիճակի եւ հանգամանալից տեղի ունեցող իրադարձությունները թեմայի վերաբերող ես նույնպես շատ կարճ կուզենամ ընդհանուր ներկայացնեմ 2019-2024 թվականների ընթացքում Հայաստանի անվտանգային միջավայրի բարելավարման ծավալ փոխման պայմաններում Հայաստանի Հանրապետության ազգային առողջանավatնացության ծառայությունը օրենքով իրեն վերապահած լիազորությունների շրջանակներում իրականացրել է իր արժեվարաց խնդիրները ապահովելով անձի հասարակության եւ պետության ամբնատանգությունը։ Վերջին տարիներին արագ տեմպերով արմատական փոփոխությունների են ենթարկվել հանցագործությունների կատարման եղանակներն ու մեթոդները։ Պայմանավորված հասարակական հարաբերություններում թվային տեխնոլոգիաների ակտիվ ներգրավում, սոցիալական ցանցերի շարունակական զարգացումը։ Հայաստանի Հանրապետության բարդ աշխարհակաղական դիրքը, ռազմակաղական ինտերգությունները հաշվի առնելով, եւ ժամանակակից մարդառավներին ապահծած դիմակայելու նպատակով ազգային անվտանգության մարմիններում մեծապես կատարելագործում են տեխնիկական վերազինման քաղտերի պատրաստման, վերապատրաստման եւ որակավորման բարձրաստիճան ուղղությամբ աշխատանքները։ Նշված ժամանակահատվածում Ազգային առողջապահության ծառայության կողմից իրականացվել են անհրաժեշտ միջոցառումներ հանցագործությունների դեմ պայքարի շրջանակներում, որի արդյունքում կոզենամ մեջբերել մի քանի թվային տվյալներ, հիմնականում ինչը վերաբերվում է Ազգային առողջապահության գործարաններին։ Համանրակալքի հիմունքների եւ պետական անմտանգության դեմ ողոված բացահայտվել է 86 հանցագործություն, որից պետական դավաճանության 28 դեպք, զուգորդված լրտեսությամբ, ինչպես նաեւ լրտեսության 2 դեպք։ Կազմակերպված հանցավոր խմբավորումների եւ քրեական ընտանամշակույթի դեմ պայքարի ողությամբ 77 հանցագործություն։ Զենքի հրազենի կամալ Հանրապետանկ նյութերի եւ առարկաների օրենական շրջանառության դեմողված 170 հան, հանցագործություն։ Թմրանյութերի եւ հոգեմետ նյութերի անօրինական շրջանառության 295 հանցագործություն։ Միաժամանակ 2019 24 թվականների ընթացքում Ազգային անվտանգության ծառայության կողմից Հայաստանի Հանրապետության իրավապահ այլ մարմիններին է փոխանցվել Զարգացման գործնեության ընթացքում հայտնաբերված իրավախախտումների վերաբերալ շուրջ 8000 տեղեկություններ, որի իմաստով հնչական ալմիների կողմից նախաձեռնվել է 2350 քրական բարույթ։ Օրենքով իրեն վերապահված լեզարությունների շրջանակներում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ալմինները Ծավալուն աշխատանքներ են իրականացրել նաև կիբերանվտանգության ոլորտում, ռիսկերի հայտնաբերման եւ կառխարգելման, այդ թվում պետական մարմինների տեղեկատվական համակարգերի կիբերանվտանգության ապահովման գործառույթի համագարքման ուղղությամբ։ 2022 թվականից գործում է համագակցային միջադեպերի արձագանքման հարթակը, Որի միջոցով պետական մարմինների տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետները տեղատվություն են ներկայացնում գրանցված կիբերպատահարների մասին։ Դրանց հակազդեցության եւ կանխարգելման ուղղությամբ իրականացվում են համապատասխան միջոցառումներ։ Մյյան 2024 թվականին կանխվել է շուրջ 2 միլիոն կիբերհարձակման փորձ։ Անցառություն դեմ պայքարն առավել արդյունավետ իրականացնելու նպատակով Ազգային անվտանգության ծառայությունը շարունակում է ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները, այդ թվում նաև համակորցացելով գործընկեր իրապա համագարքի գործընկերների հետ։ Եվ պարոն Գոյան, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ նման նախաձեռնության համար։ արգելի падգանավորներ առողջ քննարկման եւ հարցադրումների հարցելի գործընկերներ կուզենամ նալբ բարձրաձայնել նման ձեվաչափով հանդիպումները հարցության շրջանում նույնպես հետարակցություն է ներկայացնում եւ այսօրվա քննարկումը նրացի ազդակ է թե հարցանը թե մնացած այլ շերտերին որպե՞սի թե կհավասպաս լինեն ու ցան կառույցների եւ ԵԱՀԱ-ի համագարքի համագործակցության, արդյունավետության եւ ղեկավար աշխատանքի բարձրացման, արդյունավետությունը բարձրացնելու համար։ Ճանաչանալ